Հայաստանի ժողովրդական նկարիչ, պետական և նախագահի մրցանակների դափնեկիր, գեղանկարիչ Ռոբերտ Տելիբեկյանը այսօր նշում է ծննդյան տարեդարձը։ Սկսած 1966-ից, երբ նկարչի առաջին անհատական ցուցահանդեսը բացեց ինքը Մեծն Սահարյանը, Էլիբեկյանի անունը կապվում է մայրաքաղաքային մեծ մշակույթի հետ՝ թատրոնի և կինոյի նկարիչ, ձևավորող, գեղանկարչական և գրաֆիկական հանրահայտ գործեր և անհատական ցուցահանդեսներ Միացյալ Նահանգներում, Փարիզում, Կանադայում, Մերձ Բալթյան երկրներում, Բեյրութում, Մոսկվայում և այլուր։ Այսօր էլ նկարիչը լի է ստեղծագործական ծրագրերով և մտահղացումներով, որոնց մասին պատմել է իմ գործընկեր Նունե Ալեքսանյանին։ Լավ, շնորհակալություն, լավ։ Ռոբերտ Էլիբեկյանի հեռախոսն այսօր միայն մեկ և շատ հաճելի առիթով է զանգում։ Ծննդյան օրվա շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ են մտերիմ բարեկամներից։ Եվ որքան էլ նկարիչը փորձում է իր միջավայրում աննկատ ապրել ապրիլի 21-ը, միևնույնն է, ապարդյուն ճանկեր են ու տարեդարձը հաճախ դուրս է գալիս ընտանեկան մտերմիկ շրջանակից։ Հիմա էլ օրվա տոնականությունից թաքնվել է հարազատ արվեստանոցում ու վստահ է, նկարակալին ամրացված մաքուր պաստառի առջև տարերքի պես ծնվելու է նոր գաղափարը։ Մարդ առած ստեղծագործող ինքը չգիտի իր մեջ ինչ կա, ինչ պոտենցիա կա, ինչ ծրագրեր կա, միակ բանն է, որ մխիթարում է քու երկիրը, քու արվեստանոցը, քու շրջապատը, ընկերները, շատ եմ տխրում, որ ընկերներս վատարող չեն, գնահանում են, բայց կյանք է։ Իր երկարամյա ստեղծագործության ընթացքում նկարիչը փնտրում է առեղծվածային մի հարցի պատասխանը. խորհրդային սահմանափակումների շրջանում Կրեմլի պատերից հեռու Երևանում ծնվեց իր ազատությամբ ու նորարարությամբ ամբողջ միությունը ցնցած 60-ականների մեծ էսթետիկան։ Ինչու է այսօրվա ազատությունը վերածվել ամենաթողության և որն է ազատության սահմանագիծը։ Ազատությունը ոչ չափ ունի, ոչ սահման ունի։ Գերագույն դա կոսմիկական դա որևէ տեղ չի գրած, ոչ մի սահմանադրության մեջ ազատության սահմանները չին նշված։ Ազատ պետք է ծնվես, ինչպես մանուկը ծնվում է մերկ և ազատ, և դրա մեջ է ընտանիքն է դաստիրակում, մայրը, հայրը և շրջապատը։ Այնինչ արել է որպես բեմանկարիչ, գեղանկարիչ ու վերջին տարիներին նաև որպես խեցեգործ, Երևանյան մշակույթի անկախտելու լավագույն մասն են օպերային թատրոնում ու բալետում պայացները Հովանիսյանի Անտոնին, Խաչատրյանի Գայանեն, Պարոնյան թատրոնում Չարենցյան ներկայացումների ձևավորումը և իհարկե տասնյակ գեղանկարներն ու գրաֆիկան, բայց Էլիբեկյանն ինչպես միշտ ժամանակից առաջ է ընկնում, նոր ծրագրեր ու անկատար երազանքներ ունի, որոնցից մեկն էլ առնչվում էր 60-70-ականների հզոր վերելքին։ 60-ականների այդ սերունդը 70-80 թվականների հզոր սերունդ էր։ Չհասկացա, այդպիսի մենք ուժեր ունեինք, կարող ենք Երևան քաղաքը հիմա դառնալ ամենահայտնի քաղաքներից մեկը մեր մոլորակում։ Ֆրեսկոներ կարող էին անեին հրաշալի, մոզայկաներ, զարդարեին ամբողջ ճարտարապետություն ունեինք, բայց չօգտագործվեց այդ պոտենցիալը։ Մյուս անկատար երազանքն էլ կապվում է Հենրիկ Իգիթյանի հիմնադրած ժամանակակից արվեստի թանգարանի հետ։ Դառնությամբ է փաստում, Իգիթյանի մահից քանի տարի է անցել, իսկ թանգարանի նոր շենքն այդպես էլ չկա։ Եվ վերջապես այն, ինչը վերջին տարիներին ամբողջությամբ կլանել է վարպետի միտքը, հրատարակության է նախապատրաստում իր ստեղծագործության ամբողջական պատկերագիր քուշագրությունը, որի համար սակայն անգամ երկարատև փնտրտուքից հետո մեկենասներ չեն գտնվել։ Բայց Էլիբեկյանը լավատես է, պատկերագիրքը կտպագրվի ի հեճուկս բոլոր դժվարությունների, եթե իհարկե պետական աջակցություն լինի։ Նունե Ալեքսանյան, Արտակ Խևոնդյան, Առաջին ալիք։